Blinken Paşinyan եւ Blinken Aliyev հեռախոսազրույցների մասին պետդեպի հաղորդագրության տեքստերը նույնն են բացառությամբ վերջին նախադասությունների։ Ամերիկյան կողմը նշում է, որ պետք քարտուղարը Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ քննարկել է տարածաշրջանում խաղաղության հասնելու պատմական հնարավորությունը, վերահաստատել Միացյալ Նահանգների աջակցությունը տարածաշրջանի ապաշրջափակմանը, խրախուսել ուղիղ շփումները եւ ողջունել նախարարների վերջին հանդիպումը Թբիլիսիում։ Պետք քարտուղարը հաստատել է աջակցությունը Եվրամիության միջնորդությամբ արդյունավետ քննարկումներին։ Նաև Փաշինյանին ու Ալիևին ասել, որ Վաշինգտոնը 1994-ից Մինսկի խմբի համանախագահն է եւ պատրաստ է երկկողմ ձևաչափով եւ համախոհ գործընկերների հետ օգնել կողմերին գտնել երկարաժամկետ խաղաղություն։ Ամերիկացիների հայտարարության այս հատվածը հատկապես ցավոտ են ընդունել Բաքվում։ Ալիևի ռեժիմի խոսնակը համարվող Հաքին Ազահաղում անելով դիվանագիտական անոնն աղբյուրին, պետ դեպարտամենտին մեղադրում է ապատեհեկատվության համար եւ գրում, որ Բլինքեն Ալիև հեռախոսազրույցի ժամանակ Մինսկի խմբի մասին որևէ հիշատակում չի եղել։ Ադրբեջանցիների կարծիքով մոռացության մատնված Մինսկի խմբի վերակենդանացման գաղափարը քննարկելը կոռեկտ չէ։ Ադրբեջանական կողմը լռում է նաև Բլինքենի մեկ այլ չափազանց ուշագրավ հայտարարության մասին, որը ուղիղ տեքստով մեջբերված է պետդեպի խոսնակ Ned Price-ի տարածած հաղորդագրության մեջ։ Էնթոնի Բլինքենն Ալիևին կոչ է արել ազատել բոլոր հայ ձերբակալվածներին, այսինքն ռազմագերիներին։ Իսկ Հայաստանի վարչապետի հետ հեռախոսազրույցի մասին Վաշինգտոնի մեկնաբանության միակ նախադասությունը, որ տարբերվում է Ալիևի հետ խոսակցությունից, վերաբերում է Երևան-Անկարա երկխոսությանը։ Բլինքենը ողջունել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում դրական տեղաշարժը ու կոնկրետ համաձայնությունները։ Այս ընթացքում բարձր մակարդակով հայտարարություն հնչեց Թուրքիայի մայրաքաղաքից։ Էրդողանն ասում է, որ Անկարան լուրջ է տրամադրված Երևանի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում։ Նախագահի խոսքով, ի սկզբանե Թուրքիայի կարմիր գիծը եղել է Ադրբեջանը, բայց Ադրբեջանի խնդրի լուծումից հետո պատրաստ են բացել դռները Հայաստանի հետ։ Իսկ Փաշինյանի հետ հեռախոսազրույցի մասին Էրդողանն այս հայտարարությունն է արել։ Փաշինյանը հերիքի ուկենին Գոհ են, որ Փաշինյանը Թուրքիայի հետ համակարծիք է տարածաշրջանային խաղաղության եւ գործակցության հարցում, բայց բացի խոսքից սպասում ենք, որ Հայաստանը հստակ քայլեր կանի։ Ի վերջո մեր երկրում 100 հազար հայ է ապրում, Թուրքիայի քաղաքացի հայեր կան, քաղաքացու կարգավիճակ ունեցողներ կան։ Ինչ նկատի ունի Էրդողանը, ասելով, որ Հայաստանի վարչապետն իրենց հետ համակարծիք է։ Լրագրողների հարցին Փաշինյանի թիմակիցները կոնկրետ չեն պատասխանում։ Ես Էրդողանի ներկա Էրդողանի հայտարարությունները կարծում եմ մեկնաբանել չեմ կարող եւ չեմ էլ ուզում Պաշտպան Փաշինյանը Էրդողանը նաև վերահաստատել է Թուրքիայի դիրքորոշումը, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մոտեցումը մշակում են Ադրբեջանի հետ համակարգված ձևով։ Հայաստանի իշխողուժի ներկայացուցիչներն այն կարծիքին են, որ Երևանի դիրքորոշումն ու քայլերը չպետք է պայմանավորված լինեն նրանով, որ Ադրբեջանն ու Թուրքիան կարող են համաձայնեցնել իրենց քայլերը։ Առհասարակ այն, որ այդ երկու երկրները իրենց քայլերը կարող են համաձայնեցնել, մեզ շոկի չպետք է ենթարկել, չպետք է ենթարկի։ Եվ մենք Թուրքիայի հետ բանակցում ենք Հայաստան-Թուրքիա սահմանը բացելու վերաբերյալ առանց նախապայմանների։ ԿՊԱ-ականները հայտարարում են, որ Զանգեզուրի միջանցքի տրամաբանությունը որևէ կերպ ընդունելի չէ Հայաստանի համար։ Նաև հայտնում, այժմ կան բանակցություններ, որ որոշ ժամանակ անց տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։